Ախալքալակից ուղիղ գծով 4 կիլոմետր հարավ է գտնվում Մուրջախեթ գյուղը։ Քառասնակը վտակի ձախ ափին է։ Ծովի մակերևույթից բարձր է 1740 մետր։ 1555 թվականին թուրքական հայտնի հարկացուցակում նշված են Մուրջախեթ անվամբ 3 գյուղ՝ մեծ, միջին և փոքր։ Տրամաբանական է, որ մեծ Մուրջախեթի անունը թաքնված է մնացել ի թիվ ստավտարի չընթերցված գյուղանունների, որոնցից մեծը գտնվում էր քառասնակը վտակից աջ, իսկ ձախը փոքր։ Ներկայիս Մուրջախեթը համապատասխանում է համանուն միջին գյուղին։ Համաձայն հիշյալ դավթարի միջին Մուրջախեթում հարկվել է 3000, իսկ փոքրում 2000 աղջիկ։ Իդեպ փոքր Մուրջախեթի 6 տուն բնակիչների թվում հիշվում են Սարգսի որդի Հանեսը, նրա եղբայր Ջիհաշահը և այլք։ Մուրջախեթի ներկայիս բնակչության նախնիները փոխադրվել են 1829 թվականին Արդահանի գավառից, 1918 թվականի գյուղի հայությունը համալրվել է Կարս գավառի գաղթականներով։ Սկզբնական շրջանում գյուղի հայ բնակիչները դեռևս պահպանել էին թուրքական տիրապետությունից մնացած տխուր ժառանգություն, թրքախոսությունը, թեև մայրենին ևս վերստին սկսել էր արմատավորվել։ Հայերի Մուրջախեթում վերահաստատվելու պահին գյուղն ունեցել է թուրք և վրացի փոքրաթիվ բնակիչներ։ Վիճակն անփոփոխ էր, օրինակ 1860-ական թվականների վերջերին, երբ գյուղի 21 տուն բնակիչներից 11-ը մահմեդականներ էին, 5-ը վրացիներ, 5-ը հայեր։ 1895-ի Մուրջախեթում արդեն գերակշռել են հայերը 9 տուն։ 1918 թվականին մահմեդականները լքել են գյուղը, իսկ համագյուղացի մի քանի վրացիներից միայն մի քանի ընտանիք է մնացել։ Հատկանշական է, որ 1845-ից 47 թվականների ընթացքում Մուրջախեթի հայերի մեծ մասը փոխադրվել է այլ գյուղեր։ Ամենայն հավանականությամբ դրանով էր պայմանավորված հետագա վավերագրերում Մուրջախեթի հայոց գործող եկեղեցու զուրկ լինելը։ Գյուղի պատմամշակութային կոթողներից է Սուրբ Վարագա խաչի կամ Գյուտ խաչի եկեղեցին, որը հիշվում է միայն 1839 և 1841 թվականներին, իսկ հետագա բոլոր վավերագրերում, օրինակ 1903-ին, միանշանակ վկայում են, որ Մուրջախեթում եկեղեցի չի եղել։ Նույնն է վկայել նաև ժամանակի մամուլը։ Գյուղի մեջտեղ կա մի հին եկեղեցի վրացոց, հայեր չունին իրենց համար ոչ եկեղեցի, ոչ քահանա։ Գյուղում պահպանված է գեղաքանդակ ու արձանագիր խաչքար, որը Մուրջախեթի միջնադարյան հուշարձաններից է, գտնվում է գյուղի հարավարևելյան մասում, ձորակի ձախ կողմում։ Վերջինս ըստ վիմագիր գրչության և զարդաքանդակների ոճական առանձնահատկությունների կարելի է համարել 15-16-րդ դարերի գործ։ Տեղեկատվական տեքստը վերցված է Սամվել Կարապետյանի ջավախ գրքից։